արդեն 6-րդ օրն է, ինչ իրավիճակ է, դեռ եկեք, ինչի անհրաժեշտություն կա, կա ինչ-որ ապրանքատեսակ, որի առաջին անհրաժեշտության բնականաբար, որի կարիքը այս պահին Արցախում։ Այո, 6-րդ օրն է, դեպի Արցախ, կյանքի ճանապարհը փակ է, Արցախը զրկված է արտաքին աշխարհի, այդ թվում նաև Մայր Հայաստանի հետ որևէ հաղորդակցությունից, լինի ցամաքային թե օդային, եւ սա միանշանակ շատ լուրջ խնդիրներ է ստեղծում Արցախում անհրաժեշտ կենսա ապահովման համար, կենսական նշանակության տարբեր ապրանքատեսակների, դեղորայքի, բժշկական նյութերի ներկրման, ներմուծման համար. Պետք է նշեմ, որ եթե հաշվենք, որ ամեն օր օրական 400 տոննա կենսական նշանակության ապրանքեր ներմուծվում Արցախ միջև շրջափակումը, ապա 6 օր եթե հաշվենք, ստացվում է, որ մոտ արդեն 2400 տոննա պաշար չի լրացվում։ Այս պահի դրությամբ ստացվող ահազանգերը հիմնականում տարբեր ապրանքատեսակների են վերաբերում, հիմնականում դեղորայքի հետ կապված են, մի քանի դեղորայքների գծով, ճնշման դեղերի հետ կապված, մանկական հակաբիոտիկների հետ կապված, մանկական կերի հետ կապված, այսինքն հիմնականում բժշկական ոլորտում են, բայց պետք է նշենք, որ նաև բարենային անվտանգության հարց կա, եւ պաշարները չլրացվելը ի վերջո հանգեցնելու է դրանց սպառմանը, եւ կանգնելու ենք նաեւ այդ խնդրի առաջ։ Ես ուզում էի նաև անդրադառնանք այսօրվա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում անցկացվելիք նիստին, ինչ ակնկալիքներ կարելի է ունենալ և փակ լինելը այդ նիստի ձեր գնահատմամբ մեզ համար ավելի դրական է, թե հակառակը։ Կարծում եմ, սա օրակարգային հարց չէ էր, Լեռնային Ղարաբաղում իրավիճակը քննարկել, այլ ընդգրկված է այլ հարցեր, օրակարգում լինում է միշտ այլ հարցեր, որոնց շրջանակներում նախնական խորհրդակցություններ և քննարկումներ են լինում, և այս պարագայում հենց գործունենք այդ իրավիճակի հետ, և այսինքն ինքը օրակարգային այթմ, օրակարգի կետ չի դարձել, բայց քննարկման նյութ է դարձել, հենց դրա համար էլ փակ ռեժիմով է քննարկվում։ Անկեղծ ասած, ես հույս ունեմ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ի վերջո հարցը կդարձնի կոնկրետ օրակարգային հարց, և այդ ուղղությամբ հատուկ լիստ կգումարի։ Այսինքն այս նիստից առանձնապես մեծ ակնկալիքներ ունենալ չենք կարող, ճիշտ եմ ասում։ Կարծում եմ, այս նիստը իրավիճակի վերաբերյալ անվտանգության խորհրդի անդամ երկրների նախնական տեղեկատվության համար է։ Շատ լավ, և մի հետ ներ անդրադարձել ճանապարհի փակ լինելուն, և Ադրբեջանից պահանջել էր տեղեկատվություն դրամադրել այն մասին, թե ինչ միջոցներ է ձեռնարկում առաջացած խնդիրները վերացնելու համար, սա ինչ է ենթադրում, արդյոք կարելի ակնկալել, որ մինչև երկու շաբթի ճանապարհը կբացվի, թե սա ամենևին դրամասն է։ Սա ենթադրում է, որ նաև գործարկված են մարդու իրավունքների պաշտպանության միջազգային դատական մեխանիզմները, միջոցները, և սա ես շատ կարևորում եմ, որովհետև փաստորեն տարբեր ճամփարներում և տարբեր խողովակներով է մեր պայքարը ընթանում, մարդու իրավունքների պաշտպանության համար պայքարը ընթանում։ Գիտեք, ամեն բաղադրիչը առանձին կարող է Ադրբեջանը հանդեսել կամ չկատարել, բայց եթե տարբեր խողովակներ միաժամանակ են գործում, տեսեք, իրավական մեխանիզմը, քաղաքական մեխանիզմը, հանրային ճնշման մեխանիզմը, և այս առումով կարծում եմ, նաև մեր Սփյուռքը պետք է ակտիվ աշխատի տարբեր երկրների արտգործնախարարությունների հետ, որպեսզի նաև այդ հանրային ճնշումը լինի, գործադրվի Ադրբեջանի նկատմամբ, և այդ բոլոր մեխանիզմները միասին կարող են, այո, կարող են ապահովել Ադրբեջանի զսպվածությունը, Ադրբեջանի հետ պահել այս ամենաթողությունից և պատճելիությունից, և ի վերջո հասնել Արցախի ապաշրջապակմանը և նման դեպքերի կրկնության բացառմանը։ Մա Ստեփանյան, ես կուզեի անդրադառնանք նաև հիվանդներին, մենք գիտենք, որ 3 հիվանդի մասին ահազանգ կար, որ ծանր վիճակում են, և ցուցում կար նրանց տեղափոխելու Հայաստան, ինչ վիճակում են, ինչպես է նրանց առողջությունն այս պահին։
Nu, շարունակում է կրիտիկական մնալ մարդկանց իրավիճակը, որովհետև բժշկական անհրաժեշտ միջամտություններ են պետք, որոնք որպես կանոն նման դեպքերում իրականացվում են Հայաստանի Հանրապետությունում, Երևանում ավելի կոնկրետ, եւ փաստորեն այդ մարդիկ զրկված են այդ իրավունքից։ Կա շատ նման իրավիճակներում, նաեւ միջազգային իրավունքը ապահովում է մարդկանց առողջապահական ծառայությունների հասանելիության իրավունքը։ Մենք փաստորեն գործունենք, որ կրիտիկական իրավիճակում գտնվող անձինք զրկված են եւ չեն կարողանում օգտվել այդ իրավունքից։ Սա հանցագործություն է ուղղված մարդկության դեմ, այսինքն այլ գնահատական այս գործողություններին օրաղակի չեն կարող տալ։ Իմ հագրասենյակը ես անձամբ բազմիցս խոսել եմ, որ այս ամենի հետևում Ադրբեջանի ցեղասպանական քաղաքականությունն է։ Որոշներին թվում էր, թե ուրճացված է, որոշները համաձայն չէին, որ հենց ցեղասպանություն է որակվում։ Այս օրերին տեղի ունեցողը եւ Ադրբեջանի կողմից իրականացվողը գալիս է ապացուցելու այդ ամենը, որ այո, սա ուղված է արցախահայությանը որպես միասնական էթնիկ խմբի ոչնչ, ամբողջական ոչնչացման, եւ այլ կերպ կան ցեղասպանը ցուսավորակել չեն կարող։ Եվ թեև գազամատակարարումը 3 վերականգնված էր, բայց տևական ժամանակ բնակիչներին չէր հասնում, կարծես թե հիմա այլևս տանում են նրանք գազամատակարարում, դուք տեղեկացված եք, գազ ունեն մարդիկ։ Այո, գազ ունեն մարդիկ, դա պայմանավորված է, որ միջև տարբեր շրջաններ հասնելը պետք է խողովակում գազի մակարդակը, ճնշումը կհասնի համապատասխան մակարդակի, որպեսզի բաժանորդները կարողանան ստանալ։ Նույն ձև լինում են, երբ ընդհատվում է, ընդհատվելուց հետո կոնկրետ այդ պահին միանգամից չի դադարում, այսինքն մարդիկ շարունակում են օգտագործել, մինչև ամբողջ խողովակում եղածը սպառվում է, եւ հակառակն է, պետք է ամբողջ խողովակը, համակարգը լցվի, որ մարդիկ բաժանորդները ստանան, դա դրանով է պայմանավորված, որովհետեւ այլ խնդիր չկա։